Մենք բոլորս խոսոնք հնարվում ենք, այսպեսի կոնֆերանսները խորհրդաժողովներ են կանում անվտանգային խնդիրների մասին, բայց Նիկոլ Պաշտոնը անվտանգ սենյակներում պետական գույքի նստած իր որոշումը կայացնում է։ Ինչ համարժեք են մեր գործողությունները եւ ընդդիմադիրների գործողությունները այս իրավիճակում։ Ես չեմ կարծում, որ Նիկոլ Պաշտոնը այս շատ անվտանգ է նստած, ական այնտեղ որ ընդդիմության գործողությունները որոշակի արդյունք են տալիս։ Օրինակ, տեսեք, թե եւ երկու օր առաջ տեղի ունեցած կառավարության շենքի մտերիմ ունեցած ցույցի ընթացքում հավաքվել են մոտ 5000 կառավարական եւ ընդդիմություններ առաջնորդում այդ ցույցը այդ ոլորտի գործողությունը։ Ես կարծում եմ, որ պատճառ դարձավ, որպեսզի երեք արդեն մեր ապրոստականությունը հայանապաստ այդ կառավարությամբ ունես կայս հերոստայությամբ, թեև այն արդյունքը, որը մենք բոլորս որպես այս հասարակության ներկայացուցիչներ, անկախ նրանից ընդդիմադիր ռուսական անդամ եք, ռուսական անդամ չեք, ակնկալում եք չկա, բայց որոշակի արդյունքներ կան։ Եվ կա մի կարևոր հանգամանք, որի վրա ես հատկապես կզրկեմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել։ Արտաքին գործընկերների վերաբերմունքը, տեսեք, եթե Հայաստանում չի լինում ԱԴՎԶ-ը, ակնհայտ հակահայկական ծրագրերի նկատմամբ, ակնհայտ հակահայկական գործընկերների նկատմամբ, ապա մեր արտաքին գործընկերները իրաց վերլուծությունները կարծում են, թե հայ հասարակությունը համաձայն այս ամենի հետ։ Հետևաբար մենք թեկուզ այն արդյունքը, որը պետք է ակնկալել և որից մենք բոլորս զգով կլինենք, իսկ դա միայն և միայն այս անցավոր վարժարանի հեռացումը Հայաստանի իշխանության հետից չենք ստանում, բայց այսօր անդերձ որոշակի արդյունքներ գրանցում։ Հետևաբար ես համաձայն եմ ձեզ հետ, որ միգուցե մենք որևէ բան այնպես չեն կարող, որևէ գործողություն, որը կարելի է ավելի լավ գործում ենք մարդկանց հետ խոսելու եւ քննարկել, միշտ կարելի է ընդհանեն այդ ձեռքը, ստորագրող ձեռքը վերցնել ու կանխել։ Մենք վախենում ենք բանակցային գործընթացից։ Տեսակ մենք ունենք կարևոր տարբերություն ձեր ասած բանակցային ձեռքը վերցնելուց մեկ, մեր մասնագիտությունը բոլորովին այլ է։ Այդ մասնագիտության տարածումը, եւ մեր պայքարը տեղավորվում է մեր կարողությունների շրջանակներում։ Մեր կարողությունների շրջանակներում մասնավորապես նաև նման քննարկումների արդյունքներում բարձրացնել հարցերը եւ այդ հարցերի համար գտնել լուծումներ։ Ակնհայտ է, որ այս վարչախումբը չի կարող իդ պատտել պատմության առիվը, եւ պատմության առիվը պատտվում է ի վնաս իրաց։ Նրանք հեռանալու են, ուղղակի յուրաքանչյուր օր մեր գլխին բերում են նոր պատմածներ, մեր հասարակության պատմում են նոր անհրաժեշտություններ, մեր բնակչությանը բերում են անվտանգային նոր սպառնալիքներ, սա ցավալի փաստ է։ Եվ ինչ որ առումով տեսակ մենք չունենք նաև այն դերասանական հաղորդումները, որը ունի կոնկրետ ամսը։ Եվ ըստ էության չենք կարողանում անպատասխանատու կերպով վերաբերվել մեր հասարակության, ինչը շատ լավ է։ Մենք չենք կարող մեր հասարակության ընդդիմները, որ դուք պետական գործի չեք եւ ոչ թե քաղաքական գործի չեք։ Մենք աշխատում ենք լինել այո պետական գործիչներ, ազգային գործիչներ։ Մենք չենք կարող մեր հասարակությանը խախտել միայն նրա համար, որ ինքը ծայներ հավաքի կամ ծափահարությունը կորզի։ Իրանից եկած գեներալները ինչ նպատակով էին այստեղ եւ մամուլի տեղեկատվությունը հաստատում եք, թե եկում եք։ Փոքրտավակ չեմ ակնաբանել այս տեղեկատվությունը։ Ամեն դեպքում նրանք, ես կոզանայի ձեզ ասեմ, որ Երևանի պետական հավասարակը իրավիճակը հանրապետության դեսպանը Հայաստանի հանրապետությունը մեկ նախադասություն արտասահմանց հայտարարության պատես եկավ, որ Հայաստանի եւ Իրանի միջեւ տեղի ունենում ռազմական համագործակցության ոլորտում որոշակի գործընթաց։ Սա միանշանակ խրախուսելի գործընթաց է, կարծեմ գործընթացն այնպիսին է, որի մանրամասները ես էլ բնականաբար տեղում չեմ այդ մանրամասներից, եւ եթե նույնիսկ այդ մանրամասները առկա են, կարիք չկա դրանք բարձրաձայն են, որովհետեւ խնդիրը առաջնում է բնականաբար Հայաստանի անվտանգությանը եւ նաեւ մեր բարեկամտերության հետ մեր կապերի եւ հարաբերությունը։ Իրանի իսլամական հարաբերությունը հայտնի է զուշակել եւ մտածված քաղաքականության եւ նրա համար ինքնին մեխին միջանցքը որոշակի անվտանգային առումով իր համար է դավիտամներ ներկայացնում։ Հիշում եք, որ Արցախի հետ կապտուրացիա հաշվի առնելով նախ եւ առաջին հանրապետության շահերը, իսկ այդ շահերը
ենթադրում են իրանի տարածքային ամբողջականության պահպանում, որովհետև գիտեք, արտաքին որոշուժեր կան, որոնք փորձում են խթանել իրանի դասով սեպարատիստական շարժումները մի քանի եթե ուսկորպես դեռ որ իրանցիները դեռ են որպեսզի տրոհվի իրաքը կամ տրոհվի իրանցի իրանական որոշումը հստակեն։ Հիմա ցավալի օրը այդ տարածքային ամբողջականության հանգամանքը, որը մեզ ինչ-որ առումով տհաճել և խոսքեր կրում ադրբեջանական հանրապետության հորդորդով արեստացի կազմավորման մասին, դարձել է հաճելի, որովհետև արդեն սկսել է խոսքել Հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականության մասին, ասել է հասարակությունը պետք է շատ հստակ արձանագրի, որտեղից որտեղ ադրբեջանական հանրապետության չակերտավոր տարածքային ամբողջականության խնդրից մենք հասել ենք Հայաստանի հանրապետության իրական տարածքային ամբողջականության ասալ դաբագում ցույց չի տալիս ինչի է վերել այս վարչապետը։ Ինչ վերաբերում է իրանական քաղաքականությանը, ակնհայտ է որ իրանցիները համարում են որ այս պատերը ազգային իրենք եթե ոչ պարտված կողմ գոնե չշահացվող եւ այժմ իրանական քաղաքականությունը ակտիվացել է հարավային Կովկասում եւ իրանցիները անհրաժեշտ է իրանի որպես պետության անհրաժեշտ է հնարավորությունը հասցնել։ Սա բխում է առաջարկական շահից դաբագում, բայց մեր ասելով ես նկատի չունեմ Հայաստանի Հանրապետության որևէ ինչ մարդի այս Պարոն Օսկանյան, մի քանի օր առաջ Համալիևը հայտարարել է, այսինքն ճիշտ այն օրը, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը մի երկու ստորագրելու է իբր 100%-ով հայկական պետական շահին համապատասխան ասպետը, որի մասին է այդպես է չբարձրացնեց։ Ամեն դեպքում Համալիևը այդ օրը մտնում է ուղի եթեր եւ հայտարարում է, որ խաղաղության փաստաթուղթ է պայմանագիրը պատրաստվում այս ընթացքում, եւ նա ասել է, որ այսպես ձեռնոց են ընդ, եթե Հայաստանը ճանաչի սահմանները պետական եւ Արցախը Ադրբեջանի կազմի մեջ, ապա մենք պատրաստ ենք ընդունել այդ խաղաղության պայմանագիրը։ Սա ինչ է նշանակում, արդյոք Նիկոլ Փաշինյանը չի գնա այդ Հայաստանի ինքնասպանության ճանապարհով եւ արդյոք այս ընթացքում հենց այդ հաստատը չի ընդառնացվել այդ ընթացքում։ Ես կներեք, ես ընթացքում եթե միտը ագնա տարբերվող տեսակետ ունի Նիկոլ Փաշինյանը, դա մեզ ինչքանով է փրկում, իբր չէ Նիկոլ Փաշինյանը երբեք չի կաշկանդվել այն հաստատ, որ ինքը միայնակ է, որ պատերազմը բարում է Հայաստանում խոսվում այդ ժողովրդավարության թափանցիկության, չգիտեմ, չակերտավոր նոր Հայաստանի մասին և բարձրագույն հայտարարություններ են արվում, բացառապես ծածկող ժողովրդական և հասարակության ապահովական պոպուլիզմով շարունակ հատակում, բայց իրականում ենք տեսնում ենք ամենաստվերային, ամենաոչ թափանցիկ երկրորդը կառավարությունը երևի Հայաստանի ողջ պատմության ընթացքում։ Ինչ վերաբերում է Բաքվի բռնապետի հայտարարություններին, ապա ես կարծում եմ, որ շփոթել է հայաստանյան հասարակությունը և հայաստանի ազգային ուժերը, տեսնելով իր դիմաց ակնհայտ կապիտուլի հատիկ հայկական հասարակությունը Հայաստանի բնակչությունը, ես կարծում եմ, չի հանձնվել և մենք երկրորդ չենք հանձնվել, որքան է որ ադրբեջանական կողմը փորձի օգտվելով այս իրավիճակից հնարավորի շատ զիջներ փորձը։ Ակնհայտ է, որ երեկվա արտգործ նախարարության հայտարարությունը շատ հստակ սահմանված էր այն դիրքորոշումը, որը կարելի է ընկալել լինել նաև միջազգային մեր գործընկերների համար։ Այո, պետք է իրականացվի Արցախի դեօկուպացիան, օկուպացված շրջանների դեօկուպացիան։ Այո, պետք է արցախյան խնդրի գործոնը, հայանապաստ լուծումը շահ կապվի ադրբեջանի հետ հնարավոր խաղաղության պայմանագրի հետ։ Այսինքն մինչև մենք չունենանք Արցախի խնդրի հայանապաստ լուծումը, մինչև մենք չունենանք ուժեղ Հայաստանը, որևէ խաղաղության պայմանագրի մասին խոսքը դեռ չի կարող դիտել։ Այսինքն դեօկուպացիա հետո նոր անկախության ճանաչումը Արցախ։ Դեօկուպացիա, ես կարծում եմ, նաև ադրբեջանական հանրապետության դենացիֆիկացիա պետք է տեղի ունենա։ Այո, պետք է տեղի ունենա հայատիացության կառուցվող ֆաշիստական բռնիթի հայատիացություն կառուցվող պետության դենացիֆիկացիա, որովհետև ես ուզում եմ մի շատ կարևոր հանգամանք արձանագրել։ Այո, մենք պետք է ուժեղացնենք Հայաստանը, բայց մենք պետք է դրան զուգահեռ թույլատրենք նաև Ադրբեջանը։ Տեղեկատվություն կա, որ Միացյալ Նահանգներից արդեն ազդակներ են գալիս, որ Արցախի այս մնացյալ կազմով անկախության ճանաչելը գործընթաց կրակոսվի, և եթե հանկարծ ստացվի, որ Ամերիկան այս կազմով ճանաչի Արցախի անկախությունը, սա ինչ ռիսկեր է բազմակողմ մեզ համար։ Տեսեք, բավական բարդ խնդիր է, որովհետև ես չլինելով մասնակից շատ լավ չեմ պատկերացնում Միացյալ Նահանգների
ներքին քաղաքականություն, ակնհայտ է, որ մեր տարածաշրջանում բոլորը ուզում են շաբաթ գտնել։ Սա, ինչպես ասում են, անզեն աչքով են նկատելու է, ակտիվ է թե ֆինանսական կողմը, ակտիվ են Միացյալ Նահանգները, բնականաբար Ռուսաստանի Դաշնությունը, ուղղակի ներկայությունը, իրանական ակտիվությունը, թուրքական, մեզ համար վտանգավոր ակտիվությունը, այս ամբողջ համայնապատկերը պետք է վերելուցի պետական կառույցը, որը ներառի համապատասխան ոլորտներում մասնակետներ, այսօր Հայաստան